Հացուսուխացեցես, ուզում եմ հասկանալ արդյոք 50% համատարած բարձրացումը կենսաթոշակների սոցիալական զարգարը, այսինքն և ամենացած է կենսաթոշակը ստացողներն են Հայաստանալու, բարձրանալու 50%-ով և բարձր, և նաև տեխնիկական հարց, երբ եք պատրաստվում, ինչքան է շարունակվելու ստորագրահավաք, երբ եք պատրաստվում հանրագիրի ներկայացում։ Տեսեք, երկրորդ հարցի միանգամից պատասխանեմ, քանի որ պատասխանեցի։ Մենք նախատեսում ենք առնվազն 3 ամիս ստորագրահավաք շարունակել, բայց գուցե մի քիչ ավել, բայց ոչ անվերջ, որովհետև բոլոր դեպքերում պետք է արդյունքները ներկայացվեն մինչև ընտրությունները, որովհետև դա, այսպես ասած, քաղաքական ազդեցության գործիք է։ Հիմա վերադառնալ ձեր առաջի հարցին։ Տեսեք, ձեր առաջի հարցը մի քիչ բարդ պատասխան ունի, հետևել եմ այստեղ։ Կան որոշակի կատեգորիաների քաղաքացիներ, նախկին դատավորներ, պատգամավորներ, դատախազներ եւ այլն, որոնք շատ բարձր թոշակներ են ստանում։ Մենք չենք կարծում, որ իրանց թոշակները պետք է 50%-ով բարձրացվեն։ Խոսքը գնում է այն մարդկանց մասին, որոնք ստանում են նվազագույն կամ նվազագույնին բավական մոտ կենսաթոշակներ, հա։ Տեսեք, մեր երկրում հիմա նվազագույն կենսաթոշակը 36,000 դրամ է, միջինը 48,000 դրամ է։ Որպեսզի այդ թիվը պատկերացնենք համեմատության մեջ, սպառողական նվազագույն զամբյուղը 80,000 դրամ է։ Այսինքն նվազագույնից 2.5 անգամ բարձր է, միջինից համարյա 2 անգամ բարձր է, հա։ Մեր երկրում միջին աշխատավարձը այս պահի դրությամբ 295,000 է։ 295,000 է, այսինքն միջին կենսաթոշակից ավելի քան 6 անգամ ավել է։ Ավելի քան։ Սա մեր երկրում պարադոքսալ դիսբալանս է առաջացել, երբ որ աշխատավարձները աճել են, իսկ թոշակները գնաճ է կա, իսկ թոշակները չեն աճել։ Ուստի խոսքը առաջին հերթին վերաբերվում է այն քաղաքացիներին, որոնց կենսաթոշակները էապես զիջում է սպառողական նվազագույն զամբյուղին, բայց դա ճնշող մեծամասնությունն է։ Այսինքն այն կատեգորիաները քաղաքացիների, որոնց մասին խոսքը գնում է, բարձր են, դա 1-2%-ն է ընդամենը։ Մնացած 98 կամ 99%-ը ստանում է շատ ցածր կենսաթոշակ։ Ես մի բան ասեմ։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, որ շատ կարևոր է։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ մենք համարյա մոտիկ կլիմայական պայմաններով, տնտեսության զարգացմամբ բավականին մոտիկ ենք Ադրբեջանին, Վրաստանին, մասամբ նաև Թուրքիային, Հայաստանի Հանրապետությունում նվազագույն կենսաթոշակը 36,000 դրամ, դա 93 դոլար է։ Այդ մեծությունը զիջում է Ադրբեջանի նույն թոշակային հատուցմանը մոտավորապես 2 անգամ, Վրաստանի զիջում է 1.5 անգամ, իսկ Թուրքիային զիջում է մոտավորապես 3 անգամ։ Այսինքն անձնավորությունները պնդում են, որ փողը չեք անում, փողը տան մեկը չեք կարողանալու ծախսեք, ձևը չգիտեք, ճանապարհը չգիտեք, ֆինանսապես իբր թե անդրագիտ եք, այս անձնավորությունները կարող են այդպես կառավարչական բարձրություն դες մի հատ փողի տարածաշրջանների երկրներն այլ չեն կատարում ու հասկանա, որ հայ քաղաքացին իրավունք չունի 3.5-4 անգամ ավելի քիչ թոշակ ստանալ, քան Թուրքիայի ընդհանրենք քաղաքացին։ Խնդիրը պետք է կարգավորվի եւ այս խնդրի կարգավորմանը զատ կա նաեւ մարդկային մոտեցում։ Ես վերջին օրերին ուսումնասիրում եմ թուրքական փորձը եւ Թուրքիայում, որտեղ ունեն հստակ ինֆլյացիա, բավականին բարձր թվերով, ամեն շաբաթ, ամեն չեմ ուզում տամ, դրանց ղեկավարը հանդիպում է թոշակառուների հետ, քաղաքացիների հետ, հանդիպում է հայրական հոգատարությամբ զարմանալի է։ Հայրական հոգատարությամբ խոսում է նրանց կարիքների մասին, խոսում է, որ այս ինֆլյացիային ենթադրենք հասկանում են, որ ձեր միջոցները ավելի սուր են դառնում, ձեր հնարավորությունները ավելի քչանում են, դեղա, կոմունալա, հագուստա, երեխաների խնամքը ճանապարհորդությունը, այդ անձնավորությունը ավելի մարդասեր է, քան թե հայկական ենթադրենք կառավարիչները։ Ամեն շաբաթ հանդիպում է ժողովրդին, ամեն շաբաթ ասում է, այս շաբաթ այսքան ենք ավելացնում, այն շաբաթ ենք ավելացնում։ Այս խնդիրը պետք է կարգավորվի եւ գիտեք խնդիրը որն է, բյուջետային միջոցների սղության, այս պատճառաբանության հրաժարվել 660,000 մարդու, մոտ 150,000 նպաստավոր եւ 502,000 թոշակառուների խնդիրը կարգավորելուց, սա ոչ թե հարցը կտրուկ գցել է, սա խաբեության եւ լսեմացման ինչ-որ փորձ է։ Այս անհանդուրժելի, սա այս կարգի ուրացումը, մոռացումը, մարդկանց հարցերին չվերաբերելը
աներել է եւ ոչ ոք չգիտի սա հետ կապված արդարության ինչ որ բաներ փնտրել։ Պարզապես պետք է աշխատել, բյուջեն անդադ աճում է, չէ, անդադ աճում է, բյուջեի միջոցներ գտնել։ Չեն կարողանում գտնել միջոցներ։ Եկեք խորհրդակցել։ Մենք երբ որ առաջարկը կատարել ենք, այս առաջարկի հիմքում ընկած է մեր հետազոտությունները։ Եվ այս հետազոտություններով հստակելում է, որ հնարավոր բյուջետային հոդվածների միջև նույնիսկ տեղաբաշխումներից կարելի է այս գումարները հանգիստ անել։ Մենք պետք է պարզապես մտածենք մարդկանց մասին եւ մենք պետք է մարդկային ցավը, տառապանքը, հուսահատությունը մեր թոշակառուների մտքից ամենուրը մտածելուց պետք է հանենք։ Ես մի ավելի անում եմ, տեսեք, վերջի 7 տարիների ընթացքում օրինակ իրավապահ համակարգում վարձատրությունները աճել են մոտ 3 անգամ։ Դատախազների, քննիչների, ոստիկանների, դատավորների, դատորների մի քիչ ավելի քիչ։ Հիմա բնական հարց առաջանում է։ Ինչա այդ ամբողջ ռեպրեսիվ ապարատում վարձատրությունը աճում 3 անգամ, իսկ կենսաթոշակները չեն աճում։ Ինչու՞։ Կա բացատրություն։ Այո, կա, որովհետև ռեպրեսիվ ապարատը հելու հնազանդ ծառայում է գործող վարչախմբին եւ գործող վարչախմբը հիմա արդեն ակնհայտորեն դա օգտագործվում է որպես քաղաքական ճնշման գործիք։ Դա մնաց կերակրում հաստատություն սեփական ռեպրեսիվ ապարատին սոված թողելով կենսաթոշակառուներին։ Մեր կենսաթոշակառու քաղաքացիները պետք է հստակ գիտակցեն, որ այն, որ իրանց տամոքսում դատար կա, նրանից է, որ դատախազի փորը լիքն է այսօր։ Շատ պարզ։ Իսկ դատախազի փորը լիքն է, որտեղ դատախազը պատվեր է կատարում։ Դա շատ պարզ։ Շատ ցինիկ բան եմ ձեզ ասում, բայց ցավոք հենց այդ է տեղի ունենում, եւ մենք մեր աչքերը իրականության վրա պետք է բացենք։ Խնդրում եմ։